Բարիերը կոհարգել հեռուստատիտողներ, կրկին եթերում ես եմ եւ բնականաբար խոսելու ենք սպորտից։ Բոլորովին վերջերս Մոնտենեգրոյում կայացավ Եվրոպայի M19 22 տարեկանների առաջնությունը, որտեղ մեր մարզիկները նվաճեցին 2 ոսկե, 1 արծաթե եւ 3 բրոնզե մեդալներ։ Այսօրվա հյուրս 22 տարեկանների չեմպիոն Ռուսլան Ասլիկյանն է, ով 21 տարեկանում դարձավ Եվրոպայի չեմպիոն եւ շատ գեղեցիկ հաղթանակ տարավ հատկապես ադրբեջանցի մարզիկի նկատմամբ։ Ինչպե՞ս եք Ռուսլան եւ շնորհակալ եմ, որ հյուրս եք։ Ձեզ եմ շնորհակալ հրավերքի համար։ Լավ եմ, մերսի։ Ռուսլան, տեսեք, այն ամբողջ ընթացքը, որ մենք հետևում ենք մեր բրոնզկամարտիկների կատարած մեծ աշխատանքին, բնականաբար շատ հաճելի էր եւ գովելի, բայց ձերը առանձնահատուկ էր այնքանով, որ դուք եզրափակչում մենամարտեցիք հենց ադրբեջանցի մարզիկի հետ։ Հենց սկսենք այդտեղից, պատմեք, ինչպես ստացվեց, ուժեղ էր ձեր մրցակիցը եւ այլն եւ այլն, ի՞նչ տպավորություններով կկիսվեք։ Մրցակիցը այնքանով էր ուժեղ, որտեղ հասել էր Եվրոպայի առաջնության եզրափակիչ, թույլ մրցակից ուղղակի չի կարող լինել եզրափակչում, բայց ես ավելի լավ էի պատրաստված, համ հոգեպես, համ տակտիկապես, ես ավելի ուղղակի եզրափակչի աչքով էի նայում այդ մենամարտին, ճիշտ է, ադրբեջանցի էր մարզիկը, բայց եթե տրվեի էմոցիաներին, շատ սխալներ կարող էի գործել, որը ինքը թույլ տվեց այդ սխալները, եւ ես այդ սխալների վրա կարողացա աշխատել ու հաղթանակ տոնել։ Անշուշտ իհարկե հաճելի է դա լսելը, բայց եկեք հասկանանք այն միտքը, երբ ձեզ ասացին, որ լինելու է եզրափակչում ադրբեջանցի մարզիկ, արդյոք դուք չունեցաք ինչ-որ ավելորդ լարվածություն կամ ավելորդ պատասխանատվություն, որը այդ պահին կարծում եմ բնական պետք է լիներ։ Բնականոն լարվածություն կար, բայց ելնելով փորձից, որ սա առաջին դեպքը չէր, որ ադրբեջանցի մարզիկի հետ էի մենամարտելու, 6 անգամ մենամարտել եմ նրանց հետ, համ ադրբեջանցի, համ թուրք, բոլորի հանդեպ հաղթանակ եմ տոնել, սկզբից միանշանակ ավելի շատ էր լարվածությունը լինում, իսկ հետս հետ գնալով հասկացա, որ այդ լարվածությունը կարող է ինչ-որ միտեղ խանգարող լինել, ու սկսեցի ավելի ասես թեթև նայել, հա մի քիչ սպորտային ավելի աչքով նայել։ Այո, այո, պրոֆեսիոնալ մոտեցում։ Բայց միանշանակ այդ հաղթանակը իրանց 5-1 4-1 հաշվում է եղել, իմանալով, ու հաճելի էր, լավ էր, 3 ռաունդն էլ հաղթել եմ։ Թե մեզ ինչ հաճելի էր, դուք չեք պատկերացնում։ Ռուսլան ջան, սկսենք սկզբից։ Որ տարիքից սկսեցիք մարզվել բրոնզկամարտով եւ ինչու հենց բրոնզկամարտ։ Սպորտով փոքր հասակից եմ զբաղվել, բայց հենց բրոնզկամարտով զբաղվել եմ 15-16 տարեկանից, եթե չեմ սխալվում։ Որ ճիշտն ասեմ, ընկերներս բոլորը այդ ժամանակ բրոնզկամարտով էին զբաղվում, ու այդպես որոշեցի, որ ես էլ ինչի՞ չէ, փորձեմ, բայց միտք չկար սկզբից պրոֆեսիոնալ ձևով շարունակելու, զուտ ոնց որ ընկերների, հա, ազդեցության տակ, ասենց ասած, գնացի եւ զբաղվելու, բայց հետո ամեն ելույթներից հասկացա, որ ստացվում է մոտս բրոնզկամարտ, ու ինձ դուր է գալիս այս ոլորտը, եւ այդպես շարունակեցի։ Շատ բարի, դուք հանդես եք եկել 53 քաշային կարգում, եթե չեմ, 54 քաշային կարգում, շատ լավ, ինչ նվաճումներ եք գրանցել մինչ այս, և ովքեր են եղել ձեր հակառակորդ, չասեմ, այլ պարզապես, այո, մրցակիցներ։ Ես ի սկզբանե իմ քաշի 57-ն է եղել, ես Հայաստանի առաջնություն 57 կիլոգրամ քաշային կարգում մասնակցել, ուղղակի երկրորդ տեղն եմ զբաղեցրել, այդ իսկ պատճառով մրցաշարեր կար, որ 57-ում ոգի չէի կարող մասնակցել, որտեվ հաղթողներ մասնակցում այդ քաշում, իսկ 54-ում ազատ տեղ կար, որ ես կարող ինձ թույլատվություն եղավ մասնակցելու, այդպես ես էլ բաց չթողեցի այդ շանսը, որտեվ իրոքից մեծ շանս ու շատ շնորհակալ եմ ինձ այդ թույլատվությունը տվող մարդկանց, ի սկզբանե ֆեդերացիայի նախագահային, Հովանես Հովսեփյանին եւ մարզիչներին, որ ինձ համակրանքը տվել են այդ մտքին,
Այդպես 54-ում մասնակցել եմ, 54-ում երկու մրցաշար եմ մասնակցել, մեկը մեծահասակների աշխարհի առաջնությունն է եղել, դա առաջին անգամ էր, որ այտենց մեծ ռինգ էի դուրս գալու, մեծահասակների մեջ, աշխարհի առաջնություն, ուրիշ քաշային կարգ, շատ անսովոր էր, շատ այդ ժամանակ շատ լարված էի, բայց ու առաջին մենամարտից պարտվեցի, շատ ուժեղ մրցակցի պատճառով, մրցակցի, այո, հա, օլիմպիական մեդալակիր էր մրցակիցս և բավականին փորձառու էր։ Դրանից հետո 54 կիլոգրամ կարգում մասնակցել եմ նաև Եվրոպայի գավաթին, որն նույնպես եղավ Մոնտենեգրոյում, այնտեղ երրորդ տեղն եմ զբաղեցրել, Սլովակ, առաջին մենամարտը Սլովակ մարզիկի հետ եմ անցկացրել, հաղթել եմ 5-0 հաշվով, և երկրորդը ռուս մրցակցին եմ պարտվել, սկզբից լավ էր, բայց հետո ինչ-որ պատճառներով չստացվեց մոտս։ Ընդհանուր առմամբ քանի հաղթանակ և քանի պարտություն ունեք գրանցված ձեր հաշվում այս տարվա մեջ։ Ընդհանուր առմամբ, ոչ ընդհանուր առմամբ, եթե վերցնենք միջազգային մրցաշարերը, հա, որոնք մենք գրքույկ ունենք, որի մեջ գրանցվում է, այո, այդ գրքույկի մեջ մինչև այս Եվրոպայի առաջնությունը 34 մենամարտ էր, որից 7-ն էր պարտություն, եթե չեմ սխալվում։ Հրաշալի է։ Եվ հիմա ոնց որ ավելացավ 4 հաղթանակ նույնպես։ Հրաշալի է։ Ես պարծենում եմ ձեր և ձեր նման կամքի տեր ունեցող տղաներով, որովհետև գիտեք, երբ նայում ենք դարի թելադրանքին, թե ինչով են զբաղվում այժմ ձեր հասակակից երիտասարդները, դուք 21 տարեկան եք, և ինչով են զբաղվում ձեր հասակակիցները, շատ կցանկանամ, որ իրենք տեսնեն, թե դուք ինչով եք զբաղվում։ Հասկանում եք, դա կլինի սպորտ, դա կլինի գիտություն և այլն, կարևորը, որ զբաղմունք և նպատակ լինի։ Սպորտը ինձ համար առաջնային է, ոչ միայն այն պատճառով, որ ես ինքը սպորտսմեն եմ, այլ նաև այն պատճառով, որ մենք ապրում ենք մի պատերազմող երկրում, որտեղ մեզ անհրաժեշտ է, պարտադիր է, որ մեր տղաները լինեն մարզված, լինեն պատրաստված և մարտունակ։ Տեսեք, այս խոսքը գնաց դրանից, ձեզ հիմա վստահաբար եմ ասում, որ դիտում են շատ երիտասարդներ, պատանիներ, ովքեր մտածում են, ինչով զբաղվեն սպորտով, թե ինչով, այ ձեր խորհուրդը, ձեր ինչպեսին կլինի ձեր խորհուրդը նրանց։ Խորհուրդս կլինի, որ չգիտեմ, ժամանակը շատ թանկ բան է, ժամանակը ամենաթանկ բանն է, դաժե կարամ ասեմ, ու չարժի ընդհանրապես անիմաստ վատնել ժամանակը, եթե ինչ-որ նպատակ կա, նպատակին հասնելու համար, հա, փոքր-փոքր քայլերով են գնում առաջ, ու դրա համար շատ հնարավոր է մեկին մի նպատակին հասնելու համար երկար ժամանակ պետք լինի, մի նպատակին հասնելու համար կարճ, բայց եթե ուզենաս հասնես ու քայլես դեպի այդ նպատակը, հաստատ կհասնես։ Նրա համար խորհուրդս կլինի, որ միշտ քայլենք առաջ, միշտ գնանք դեպի առաջ ու հասնենք մեր նպատակներին։ Անշուշտ, այ ինձ հետաքրքիր է ձեր առաջիկա ծրագրերում, ինչպիսի ծրագրեր, ինչպիսի պլաններ ունեք։ Դե գալող տարին օլիմպիական տարի է, որը Ֆրանսիայում է անցկացվելու, այո, Ֆրանսիայում է անցկացվելու, առաջնային մրցաշարը Հայաստանի առաջնությունն է, կան շատ ուժեղ մրցակիցներ և պետք է հիմա պատրաստվենք արդեն Հայաստանի առաջնությանը, մնացածը դրանից հետո պարզ կլինի։ Կերևա։ Ռուսլան, լավ, իսկ օրը քանի անգամ եք պարապում, շաբաթը քանի օր, քանի ժամ, այդ գրաֆիկը ոնց եք հասցնում։ Գրաֆիկը ինձ է, եթե արդեն հիմա եկել եմ մի շաբաթի չափով հանգստ, այո, որտեղ հանգիստն էլ մանավանդ սպորտսմենի օրգանիզմին պետք է, շատ կարևոր է, շաբաթական կարելի ասել ամեն օր պարապմունք ենք անում, շաբաթը մեկ օր կամ երկու օր հանգիստ։ Քանի ժամով։ Տարբեր են լինում, որ ճիշտ ասեմ, ժամային գրաֆիկները, եթե երկու պարապմունք է հիմնականում լինում, առաջինը առավոտյան վազք, ավելի կոպիչ սենց ասաց պարապմունքա լինում,
մեկ ժամանոց մոտավոր, իսկ երկրորդը ավելի երկար, 2.5-3 ժամ մինչև հասնում է։ Ահա, դուք երբ եք ժամանակ ունենում անցկացնել ձեր 21-ամյա այդ երիտասարդ, այդ տղայական ժամանց, որտեղ եք անցկացնում, ոնց եք հասցնում, ունենում եք ժամանակ։ Ունենում ենք ժամանակ, լինում այս հանգիստի օրերին մի քիչ ինչ-որ լիցքաթափում ենք, համ էս, չգիտեմ, հավաքույտներ ընկերների հետ, չգիտեմ, թույլ ենք տալիս այդպիսի բաներ, բայց հիմնականը ասցի, որ նպատակ ես դնում, առաջնային արժի նպատակի հետևից գնալ, լավ ընկերներն էլ հաստատ հասկանում են ու ամեն ինչի զատ քո կողքն էլ լինում։ Սպորտսմենին իմ վայել կամքի դրսևորում, ես շատ բարձր եմ գնահատում դա։ Շատ բարի, երբ եկաք վերադարձակ Մոնտենեգրոից, ինչպիսին էր ձեր ընդունելությունը, ով ձեզ դիմավորեց։ Ընդունելությունը ուղղակի հիանալի էր, ուրիշ բառ չեմ կարող ասել։ Սպասելի էր ձեզ համար։ Ճիշտ ասած, մտածում էի, որ ինչ որ շքեղ դիմավորումը լինելու, բայց չէի պատկերացնում, որ այդպիսի, որովհետև համ սպորտի ներկայացուցիչները, համ ընկերները, հա, ու այդ ժամանակ գիտեք ոնց էր, որ նույնիսկ այն մարդիկ, ովքեր որ ուղղակի գտնվում էին աեροպորտում, հասկանում էին ինչ էր կատարվում ու ակամայից ծափահարում ողջունում էին, այո, ողջունում էին ու շատ հաճելի էր ընդունել, էլի այդ ժամանակ ես հասկանում ինչ մեծ գործ ես արել թե երկրի համար, թե քո։ Իհարկե, դուք արել եք այն, որ շատ մեր մարզիկներն են անում, այսինքն բացացրել եք մեր դրոշը, հնչել է մեր հիմնը և մենք աշխարհին ցույց ենք տվել, որ հայը իր տեսակով համառ և չկոտրվող տեսակ է։ Ես ձեզ ամենայն բարիքն եմ ցանկանում և սպասում կրկին իմ տաղավարում նորանոր նվաճումներով, հաղթանակներով։ Եթե ավելացնելու բան ունեք, տաղավարը ձերն է, խնդրեմ։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ հրավերքի համար, անպայման նսկանենք, որ էլի ձեր տաղավարում գտնվենք։ Մեծ սիրով։ Այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ, խոստանում եմ։